Levon Ter Petrosyani Grasenyak-ը Barbajan Kevorakel KPA-kan Վիգեն Խաչատրյանի ելույթը։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի Գրասենյակի ղեկավար Ավետ Իսավակյանը արձագանքելով ԱԺ-ում քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանի ելույթին, որով վերջինս անհամաձայնություն էր հայտնել Լևոն Տեր-Պետրոսյանի Ղարաբաղյան քաղաքականության նկատմամբ, ասել է, որ Խաչատրյանը բարբաջանքներ է հնչեցրել, գրում է Իլուր ԷՄ-ը։ Նա նշել է, որ անսկզբունքայնությունն էլ չափ ու սահման պիտի ունենա։ Այդ առիթով ուզում ենք հիշեցնել հետևյալ փաստերը։ Ազգային ժողովի 1995 թվականի ընտրություններում ՌԱՄ կավար ազատական կուսակցությունը Վիգեն Խաչատրյանի գլխավորությամբ մաս է կազմել Լևոն Տեր-Պետրոսյանին սատարող Հանրապետություն Դաշինքին։ Ոչ այդ ընթացքում, ոչ էլ դրանից հետո նա որևէ առարկություն չի արտահայտել Տեր-Պետրոսյանի Ղարաբաղյան քաղաքականության նկատմամբ։ Ընտրություններից հետո Հանրապետություն կմբակցության առաջադրմամբ նա զբաղեցրել է նախ ԱԺ պետական իրավական հանձնաժողովի փոխնախագահի, ապա նախագահի պաշտոնը։ Եվ այդ ընթացքում ևս չի փոխել իր վերաբերմունքը Տեր-Պետրոսյանի Ղարաբաղյան քաղաքականության առնչությամբ։ 1996 թվականի նախագահական ընտրություններում նրա ղեկավարած կուսակցության համագումարը Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու է առաջադրել Լևոն Տեր-Պետրոսյանին, ինչը նշանակում է, որ այդ ժամանակ նույնպես անհամաձայնություն չի ունեցել վերջինիս Ղարաբաղյան քաղաքականության հետ։ 1997 թվականին Վիգեն Խաչատրյանը բացարձակապես չի արձագանքել Լևոն Տեր-Պետրոսյանի պատերազմ, թե խաղաղություն լրջանալու պահը ծրագրային հոդվածին, ինչը ևս համաձայնությունից բացի այլ բան չի կարող նշանակել։ 1998 թվականի փետրվարին առաջին նախագահի հրաժարականից հետո ի նշան Տեր-Պետրոսյանի նկատմամբ համերաշխության հրաժարվել է ԱԺ հանձնաժողովի նախագահի պաշտոնից։ Այս ամենը ցույց է տալիս, որ Վիգեն Խաչատրյանի այսօրվա հայտարարությունները ոչ մի կապ չունեն սկզբունքների և անցյալի իր համոզումների հետ և բացատրվում են զուտ այս պահի կոնյուկտուրային նկատառումներով, ասվում է Լևոն Տեր-Պետրոսյանի Գրասենյակի հայտարարության մեջ։ Գրասենյակը նաև վերահրատարակել է Վիգեն Խաչատրյանի հոդվածը։ Պատգամավոր Խաչատրյանը ազգային ժողովում հայտարարել է, թե պետք է մարդկանց բացատրենք, որ իրենք Ղարաբաղը չեն ուրանում, այլ ուզում են ապահովել Ղարաբաղի հայաթափման բացառումը։ Նա հիշեցրել է, որ դեռևս 1996-ին առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ասպարեզ նետվեց մի գաղափար, որ մեզ համար անընդունելի է՝ մի ժողովրդի բռնի տիրապետումը մյուսի նկատմամբ։ Ըստ էության առաջ քաշվեց այն գաղափարը, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ապագա չունի։ Տարիներ են անցել և այսօր կարելի է ասել, որ դա ևս ճիշտ չի եղել։ Այն ժամանակ մենք գիտեինք, որ ԽՍՀՄ-ի ժամանակ հարց բարձրացվեց փոխանցել Ղարաբաղը Հայաստանին, դա մի այլ խնդիր էր։ Մենք հետևություն չարեցինք Սումգայիթից, չխորացանք Բաքվի, Կիրովաբադի դեպքերի մեջ։ Հետո չվերլուծեցինք, թե ինչպես եղավ, որ 24 գյուղ հայաթափվեց, հայտարարել է ԿՊԱ-ական պատգամավորը։ Մյութի աղբյուր, Pan Armenian.net։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ազգային ժողովում հնչեցված ձևակերպումը միջազգային հանրությունն ակնկալում է, որ Հայաստանն իջեցնի նշաձողը Լեռնային Ղարաբաղի հարցում, դա Հայաստանի համար բոլորովին ընդունելի չէ, և շատ լավ կլիներ, որ բացահայտվեն, թե որոնք են այն վտանգները, որոնց առաջ Հայաստանն ու Արցախը կարող են կանգնել նշաձողը չիջեցնելու պարագայում, քանի որ այդ մասին ասաց վարչապետը, ինչպես նաև բացահայտվի, թե ինչպիսի վտանգներից է նա փորձում ապահովագրել Հայաստանը։ Այս հարցադրումներն են կարևոր, ընդգծում է քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ նորինակ բերեց վերջերս Արցախի փառուխ գյուղը կորցնելը, նշելով, որ եթե այլ ճանապարհով գնանք, Արցախը հանձնելու են կտոր-կտոր, սակայն իր նպատակը Արցախը հանձնելը չէ։ Եթե մենք չենք հանձնում Արցախի գյուղերը, ապա ով է հանձնում։ Ոչ թե պետք է կտոր-կտոր չհանձնելու մասին մտածելու, հանձնել ամբողջությամբ, որովհետև նշաձող իջեցնել ենթադրել Արցախահայության կարգավիճակ, Ադրբեջանի կազմում նշանակում է հանձնել Արցախը, այլ պետք է գտնել հանձնելու դեմն առնելու տարբերակն ուժային միջոցներով։ Այն, որ այս պահին Հայաստանի հնարավորություններն ու ռեսուրսները թույլ չեն տալիս, դա արդարացում չէ, 44-օրյա պատերազմից բավական ժամանակ է անցել, և անհրաժեշտ էր այդ ռեսուրսները ստեղծել, հիմա էլ ուշ չէ արձագանքեց մեր զրուցակիցը։ Փաշինյանը ազգային ժողովում նշել էր նաև, որ եթե նախկինում Հայաստանի Հանրապետության կառավարությունը Ղարաբաղի հարցի հիմքում դնում էր Ղարաբաղի կարգավիճակը, դրանից բխեցնելով անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, այժմ հիմքում դնում են անվտանգության երաշխիքներն ու իրավունքները, դրանից բխեցնելով կարգավիճակը։
Pașinianii Hoscov, Karkavicea, Tavial, Iradruțian, Mecvoci, Tenepatake, Ail Midjoț, Apahovelu, Lernei, Arabari, Haiuțian, Amvatangutiun, Iravunknere. Robert Revondian, Karcume, Vorci Petke, Hosvia, Masin, Voriete, Menk, Rajarvenk, Merpahandjic, Mic Durs, Karkavicea, Karcahihamar, Apaguțe, Hanara Vorlini, Arcaha Pahel, Inchvor, Mihartuțian, Mec. Adarbejane, Tarber, Karkavicea, Kner, Karoge, Aracharkel, Meknel, Karoge, Linel, Inknavaluțian, Tramadruma, Adarbejani, Kazmum. Baiți Arcaha Voreve, Hartuțian, Mec, Bați Adarbejani, Kazmum. Դուրս պահել հնարավոր չի լինելու, որովհետև Ադրբեջանն ավելի շատ է արձակելու իր ձեռքերը եւ ավելի հեշտ է մաքրելու Արցախը հայերից տարբեր միջոցներով, այդ թվում ոչուժային։ Եվ Արցախում, ինչպես այսօր հայոց բնորան Նախիջևանում, հայ չի ապրի, նկատեց նա։ Ուկրաինան հայտնել էր թևավոր հրթիռներով Ռուսաստանի Սևծովյան նավատորմի դրոշակագիր Մոսկվա հրթիռային հածանավին հարվածելու մասին։ ՌԴՊՆ-ն հաստատել էր տեղի ունեցած հրդեհն ու պայթյունը, սակայն չէր նշել դրանց պատճառը։ Միևնույն ժամանակ ՊՆ-ն հայտնել էր, թե նավը դեռևս լողունակ է եւ փորձ է արվում տարհանել բազա։ Նավի վրա եղել է 500-ից ավելի զինծառայող, ըստ տեղեկությունների էվակուացիան իրականացնում են թուրքական նավերը, որպես Ռուսական փրկարարնավերը չհայտնվեն ուկրաինական նշանառության տակ։ Նավաստիների մի մասին այնուամենայնիվ չի հաջողվել փրկել, ինչը հաստատել է ՌԴՊ Դումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինը։ Մենք իմանանք, թե ովքեր են խորտակվել նավի հետ եւ նրանց հարազատներն առանց աջակցության չենք թողնի, ասել է պատգամավորը։ Տեղյակ աղբյուրները պնդում են, որ Պուտինը ծանր է տարել Մոսկվայի դեպքը եւ կոշտ խոսակցություններ է ունեցել պատասխանատուների հետ։ Բացի ռազմական առումով խոշոր կորստից նավը խորհրդանշական ահռելի նշանակություն ուներ Կրեմլի համար եւ ոչ միայն անվան առումով։ Իր հերթին տեղի ունեցածը նախանշում է ուկրաինական ռազմական կարողությունների նկատելի աճը, որը կապված է ամերիկյան Lend-Lease-ի ծրագրի գործարկման եւ արևմտյան երկրների նոր մատակարարումների հետ։ Պատերազմի նոր փուլում Ուկրաինան ստանում է օդուժ, հեռահար եւ ծանր տեխնիկա, այդ թվում հականավային։ Թուրքիան իր հերթին մեծացնում է իր միջնորդական ազդեցությունը, ինչը Հայաստանի դեմ ռուս-թուրքական համատեղ արշավի ուղիղ հետևանքն է։ Ոչ միայն Կովկաս, այլև Ղրիմը դառնում է Թուրքիայի օրինական թիրախը ռուսական քաղաքականության արդյունքում։ Խորտակվող Մոսկվային թուրքերի օգնությունը նույնպես խորհրդանշական է թուրքերի հովանու տակ որպես ուլուս, գոյատևելու Կրեմլի վարչակարգի հույսերի համատեքստում։ Այս հանգամանքն առանցքային է, այլ տեսանկյունից Ռուսաստանը հայտարարում է Ուկրաինայի տարածքում օրինական թիրախների մասին, ուկրաինական կողմը ստանում է դրան համարժեք արձագանքելու հնարավորություն, կրակակետերը ոչնչացնելու առումով։ Երկու հատուկ գործողություններ ՌԴ Բելգորոդ քաղաքի զենքի եւ Արելիքի պահեսների դեմ, որտեղից սնուցվում են ռուսական զորքերը եւ վերջապես Մոսկվայի հրթիռակոծությունը հաստատում են այդ հնարավորությունը։ Կողը տեղափոխվել ՌԴ տարածք ուկրաինական քաղաքների հեռահար հրթիռակոծությունների եւ բնակչության շրջանում մեծ կորուստ ների պայմաններում։ Հանանչենք, ակնկալում են նաև, որ Ղարաբաղից հեռացած ադրբեջանցիները լիարժեք ներգրավված լինեն Լեռնային Ղարաբաղի ապագայի որոշման ու կառավարման հարցերում։ Մեղավոր եմ, որ հստակ եւ ամներկբա չեմ ասել, որ նույնիսկ առաջարկվող մեզ համար անընդունելի սցենարները ընդունելի չեն եղել Ադրբեջանի համար, եւ միջազգային հանրության ներկայացուցիչները մեզ երբեմն հստակ, երբեմն դիվանագիտական եղանակով ասում էին, որ այդ ամենը հայկական կողմից ընդունվելու դեպքում դեռ պետք է համոզել Ադրբեջանին, որ նա ընդունի։ Այս ամենը պարտավոր է մանրամասն ներկայացնել մեր ժողովրդի։ Եվ սա չանելն է իմ իրական մեղքը եւ մեղադրանքի նման ձևակերպումը ամենևին էլ իրավիճակը մեղմացնելու փորձ չէ, այլ ընդհակառակը, դրանով ավելի եմ սրում, որովհետև հանձնելով գուցե կփրկեի հազարավոր կյանքեր, իսկ չհանձնելով փաստորեն հազարավոր զոհերի հանգեցրած որոշումների հեղինակ դարձա։ Եվ թերևս նմանօրինակ դեպքերի համար է ծնվել հայտնի ասացվածքը, որը ասում է, դա ավելին է, քան հանցագործությունը, դա սխալ է, կամ ինչպես մեր դեպքում կասեինք, դա ավելին է, քան դավաճանությունը, դա սխալ է։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, իրավիճակի բարդությունը այն է, որ սրանով պատմությունը չի ավարտվում, որովհետև մի հարց է ժամանակին հանրության ժողովրդի հետ այդ մասին խոսելը, երկրորդ հարց է զիջումների անհրաժեշտության մեջ ժողովրդին համոզելը, և երրորդ հարցը այդ ամենը կյանքի կոչելը։ Որպեսզի ժամանակին այդ մասին ժողովրդի հետ խոսեի, նախ ինքս ինձ պիտի համոզեի, որ դա ճիշտ ճանապարհ է, և ինքս ինձ խոստովանեմ, չկարողացա համոզել։ Իսկ ինչու չկարողացա համոզել։
Այն նույն պատճառով, ինչ պատճառով մինչև օրս մեր մի շարք ընտիմադիր գործընկերներ չեն կարողանում համակերպվել իրականության հետ, եւ այդ պատճառը պայմանականորեն կարելի է ձևակերպել հետեւյալ կերպ. Սանասար թե Կուբաթլի, Զանգելան թե Կովսական. Այն նույն պատճառով, որ Արցախի եւ Հայաստանի մի շարք խորհրդանական գործընկերներ մինչև օրս Արցախի տարածքային ամբողջականության մասին խոսելով հաճախ նկատի են ունենում ոչ միայն Շուշին ու Հադրութը, այլև 7 շրջանները, որոնք Արցախի օրենսդրությամբ մինչև օրս էլ համարվում են Արցախի հանրապետության մաս։ Ինքս ինձ չկարողացա համոզել նաև այն պատճառով, որ 25 տարի մենք Հայաստանի հանրությանը ասել ենք, թե բոլոր զրկանքները, որ կրել ենք եւ կրում ենք, ունի մի մեծ նպատակ, եւ այդ նպատակը Արցախի ազատությունն է։ Բոլոր զրկանքները, որ մենք կրում ենք հանուն հզոր բանակ ունենալու է, եւ դժվար է հավատալ, որ այդքան զրկանքների վրա կառուցված բանակը չի կարողանա պաշտպանել մեր երազանքը։ Ինքս ինձ չկարողացա համոզել, որովհետեւ աշխարհքաղաքական կենտրոնները ընդհանուր առմամբ նույն ուղղությամբ են մտածում, այն իմաստով, որ բոլորն էլ աներկբա ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց եւ այնպես միակամ եւ միասնական չէին պոտենցիալ հանձնումից հետո տեղի ունենալիք իրադարձությունների տրամաբանության մասով, եւ այդ հակասությունները, որոնք արդեն իսկ սրվել էին Սիրիայում,